Կարծում եմ, որ այս հարցում իմ գործընկերները ավելի երևի խորհուրդ են տիրապետում, բայց ես ինքս էլ եւ անձնական հետաքրքրության համար մի շաբաթ առաջ եղել եմ այդ տարածքում, ուզում եմ իմ աչքով տեսնել։ Երկու բան կարող եմ առանձնացնել։ Մեկը, որ այդ տարածաշրջանը համարյա Նույն Ղարաբաղն է իր ռելիեֆով, իր բնությամբ, այսինքն որևէ տարբերություն չկա, մենք որտեղ ենք զիջում, դա նույն մեր հրաշք լեռնաշխարհի մի հատվածն է, և այն դժգոհությունը, որ այսօր այդ հատվածի բնակչությունը արտահայտում է բողոքի ակցիաներով, կարծում եմ հենց տեղի բնակչության շատ անմիջական արձագանքն է, որ ամեն ինչ որոշում է փակ դռների հետևում, որ մարդկանց մի բան են ասում, մի լսարանում, հաջորդ լսարանում որովին ուրիշ բան են ասում, կա արդյոք դա ճանապարհ դա կանխելու։ Ես կարծում եմ, որ կա, բայց քաղաքական կամք է անհրաժեշտ, որպեսզի և գործող իշխանությունները, և Հայաստանում քաղաքական հանրային շրջանակները կարողանան ազդել որոշում ընդունելու վրա, որովհետև կյանքը ցույց է տվել, որ այս քաղաքականությունը հերթով ինչ-որ բաներ զիջելու կանգառ չունի, այստեղ ամեն ինչ շարունակում են նույն ձևով, և դուք էլ եք ձեր հարցերում այդ օրինակները բերում, հաջորդը լինելու է մյուս տեղում, Տիգրան Արշեն, Սյունիք, ես չեմ էլ ուզում մտովի պատկերացնել, որովհետև որևէ տարբերություն չկա, մենք որտեղից ենք զիջում, մենք զիջելու բան չունենք, ներողություն, բայց երբ որ մենք ինքներս սկսում ենք տարբեր զրույցներում, խոսակցություններում, հանդիպումներում, նույնիսկ 10 քառակուսի կիլոմետրերով կրճատում հանրագիտարանից հղումներ անում եւ այլն, սա ցույց է տալիս, որ մարդիկ, որ որոշում պետք է ընդունեն, նրանք այն գլխից հակված են, որ ամեն ինչ կարելի է անել, միայն թե որևէ բան չփոխվի մեր իշխանության մեջ։ Շատ դասական բան կա երևի համաշխարհային քաղաքականության մեջ, եթե դու դա չես կարողանում անել, դու պիտի հեռանաս, եթե դու չես կարողանում քո ներկայացրած ծրագիրը նույնիսկ, քո չգիտեմ նախընտրական, կառավարության, որևէ նույնիսկ տարիներով ծրագիրը, դու մի բան գրում ես ժողովրդին ներկայացնում, բայց իրականության մեջ գործ ունես բոլորովին այլ հակառակ իրավիճակի հետ, ասինքն մենք ոչինչ չենք զիջելու, մենք Շուշին հադրուտ հազատագրելու ենք, բայց հարցուքում հայաթափում ենք ամբողջ Ղարաբաղ։ Ես վստահ եմ, որ սա հենց այդ պատճառով էլ հերթով է արվում մաս-մաս այդ սալամի սկզբունքով, որպեսզի ժողովրդի այս դիմադրողականությունը միանգամից չարձագանքի, բայց երևի արդեն ակնհայտ է, թե ինչ ճանապարհ ունի գործող իշխանությունը, և սրանից ավել ես կարծում եմ, որ մեր գործունեության երևի նպատակն էլ հենց դա է, որ մասնագիտորեն և փորձագիտական նաև մակարդակի վրա ցույց տալ, որ ինչ է կատարում այսօր Հայաստանը։